Ծառայությունների ոլորտի մի հատվածը, մասնավորապես միջոցառումների կազմակերպիչները վերջին 5 ամիսների ընթացքում պարապուրդի են մատնված։ Մեզ հիմա իհարկե կասեն, որ միջոցառումների ժամանակը չէ, մենք պատերազմի մեջ ենք համավարակի հետ։ Ավելին, բոլորը կպնդեն, թե նրանք, որ այսօր դուրս են գալիս կառավարության շենքի դիմաց ցույցերի եւ այնուհետեւ բերման են ենթարկում հանրապետության տարբեր ոստիկանության բաժիններ, ոչ թե իրենց սոցիալական խնդիրների համար են պայքարում, այլ քաղաքականացված են։ Իհարկե, այս պնդումները մեր իրականության հետ որևէ աղերս չունեն։ Ինքներդ մտածեք, միջոցառումների կազմակերպման ոլորտն իհարկե ամենաազդեցիկը չէ մեր տնտեսության մեջ, սակայն այն շատ կարևոր է սոցիալական խնդիրների լուծման տեսանկյունից, որովհետև այստեղ ոչ միայն ներգրավված են խոշոր եւ թալանչի կազմակերպություններ, այլ մեծ թվով անհատներ ու ինքնազբաղվածներ, որոնց գոյությանը կառավարությունում կարանտինի սկզբին չէին հավատում։ Հետո իհարկե իրավիճակը փոխվեց, դե երկար չես կարող թաքնվել իրականությունից։ Ավելին, կառավարությունում սկսեցին հավատալ, որ կան ինքնազբաղվածներ եւ նրանք կարող են տուն պահել, երեխա կերակրել, կոմունալներ վճարել, ինչպես նաեւ վարկերը մարել 5 ամսվա ընթացքում ստանալով ընդամենը 26,000-ից 68,000 դրամ։ Բնականաբար, բառի բուն իմաստով այս կոպեկները շատ արագ վերջացան եւ դիմահարդարը, վարսահարդարը, դիզայնով զբաղվողները, ինչպես նաև հանդիսությունների սրահի մատուցողները եւ նրանց նման եւս 20,000 հոգի հայտնվեցին առանց աշխատանքի, իսկ միջոցառումների կազմակերպման ոլորտը հոգեվարքի մեջ է։ Չեմ կարող ասել, թե իրենց ընտանիքը պահելու համար աշխատանք պահանջողների գործողությունների մեջ որտեղ է կառավարությունը տեսնում քաղաքականություն։ Իսկ ահա ոլորտը ուշի ուշով հետևողների համար ակնհայտ է կառավարության քաղաքականացված գործելավոճը։ Դատեք ինքներդ, ինչու կարող է աշխատել ռեստորանը, որտեղ օրական հարյուրավոր մարդիկ քիթ-քթի մտած ճաշում են, իսկ այդ նույն ռեստորանում հնարավոր չէ իրականացնել միջոցառում։ Կամ ինչ եք կարծում, արդյոք մարդիկ դադարել են նշել տարեդարձներ, ամուսնանալ եւ երեխաներ ունենալ։ Իհարկե ոչ։ Կամ արդյոք մարդիկ այլևս որևէ միջոցառում չեն կազմակերպում։ Իհարկե այո, այս պայմաններում արդյոք ավելի ճիշտ չէր սահմանել վերահսկողության հստակ նորմեր եւ հնարավորություն տալ միջոցառումների կազմակերպման ոլորտում ներգրավված անձանց վաստակել իրենց հանապազօրյա հացը։ Հենց այս հարցն են բարձրացնում նրանք, իսկ ոլորտի խնդիրներով զբաղվողները պնդում են, որ գոնե պետք է լսել այս 20,000 հոգուն։ Նրանք միասին կարող են հանրապետության հրապարակի կրկնակի տարածք զբաղեցնել։ Քանի որ այս կարանտինի ընթացքում եւ դրան հաջորդող ամիսներին առողջապահական հիմնարկը ամբողջությամբ տապալեց իր պայքարը այս հիվանդության դեմ, դրա պատճառով մի ամբողջ ոլորտ, որը միջոցառումների կազմակերպման ոլորտն է, մնում է փակված։ Այսինքն, հասարակական սննդի, туриզմի, հյուրընկալության ոլորտը ընդհանրապես թեկուզ եւ թույլատրված է, բայց գտնվում է անելանելի վիճակում, բիզնեսը ամբողջությամբ տանուլ է տրված, բիզնեսը ամբողջությամբ փակված է եւ հաջորդ մոտակա եկամուտը, որը կարելի է ակնկալել, դա մյուս տարվա մարտ-ապրիլ ամիսներից սկսած է։ Այսինքն, հյուրընկալության, туриզմի, հասարակական սննդի եւ միջոցառումների կազմակերպման ոլորտները, որոնք իրար հետ մոտավորապես մոտ 80-90,000 հոգանոց ոլորտներ են, ամբողջությամբ մատնված են զրոյական եկամուտների։ Հասարակական սննդի ոլորտը, որը միտված է տեղական սպառմանը, մոտավորապես 20-30% հզորությամբ է աշխատում, որը թույլ չի տալիս ակնկալել որևէ եկամուտ, այսինքն այդ ոլորտը գոյատևում է։ Туриզմը ամբողջությամբ փակված է, հյուրընկալության ոլորտը, հյուրանոցները, հյուրատները ամբողջությամբ փակված է։ Туриզմը ամբողջությամբ փակված է եւ արտակարգ դրության անհարկի եւ անտրամաբանական շարունակությունը թույլ չի տալիս այս ոլորտին նորից ակնկալել տուրիստական հոսք։ Մենք փորձում ենք գտնել լուծումներ մարտ ամսին մեր ոլորտը ամբողջությամբ պատրաստ էր գնալ կարանտինի։ Կարանտինի գնալու միակ պայմանը բիզնեսի եւ պետության նա էր, որ պետությունը կարանտինի ընթացքում պիտի ունակ լինել գործածելով իր բոլոր գործիքակազմերը, որպեսզի կարողանա լուծել առողջապահական խնդիրը։ Մենք ականատես եղանք տարատեսակ երևույթների, որոնց անունը դրեցինք ֆորս մաժոր, իրականում պարզ եղավ, որ ոչ մի ֆորս մաժորային իրավիճակ էլ չկար, ուղղակի գնաց տնտեսության 4 լոկդաուն եւ հասարակության կյանքի հասարակական 4 լոկդաուն, որը պարզվեց, որ այդ ընթացքում օրինակ առողջապահական
համակարգը չկատարեց իր վերապահված ֆունկցիաները։ Ես մեծ հույս ունեմ, որ ստեղծվելու է հանձնաժողով, որը հետաքննելու է առողջապահական համակարգի աշխատանքի արդյունքները եւ նրա ազդեցությունը տնտեսության վրա։ Հանրային սննդի ոլորտի փորձագետ ռեստորատոր Աշոտ Բարսեղյանն արդեն մի քանի ամիս է փորձում է բարձրաձայնել այս մարդաշատ ոլորտի խնդիրները։ Բարսեղյանը փորձում է գույքագրել ոլորտի կորուստները, բանակցել կառավարության հետ, ներկայացնել խնդրի իրական ծավալներն ու լուծման տարբերակները։ Կարելի է ասել, իրականացնում է կառավարության գործառույթները, սակայն նա միակը չէ, որ ստանձնել է այս պարտականությունը։ Ոլորտի փրկությունը հենց ոլորտն է իրականացնում։ Այստեղ միակ արագ վերակենդանացման խնդիր կա, որը մենք հասկանում ենք, որ տեղական միջոցառումների դաշտն է, այսինքն լոկալ միջոցառումները գոնե թույլ կտան մոտավորապես 15-20%-ով մնացյալ այս этаպում վերականգնել ինչ-որ շրջանառություն, որը գոնե թույլ կտա կրած վնասների ինչ-որ փոխհատուցում ստանալ, որովհետև մեր բիզնեսմենները այսօր իրենց վրա վերցրել են, մեր բնակավարի բիզնեսմենները այսօր իրենց վրա վերցրել են պետական ապարատի ֆունկցիաները, նրանք կատարում են սոցիալական գործառույթը պետության, այսինքն չազատելով մարդկանց աշխատանքից, նրանք հոգում են նրանց մինիմալ ֆինանսական, սոցիալական կարիքները, որպեսզի այդ մարդիկ կարողանան գալ աշխատանքի, ինչ որ գործառույթ կատարել, թեկուզ 1/3-ով, կես զբաղվածությամբ, բայց կարողանան հոգալ իրենց ընտանիքի սոցիալական հարցերը։ Իսկ պետության կողմից տրամադրվող օգնությունները անverջ փոքր թվեր են, դրանք այն գումարները չեն եւ այն ծավալի չեն, ցավոք սրտի, որոնք թույլ կտային օրինակ այդ բնակավարի գործազրկության շեմին հայտնված մարդկանց հոգալ իրենց սոցիալական կարիքները։ Ինչպես Բարսեղյանը, այնպես էլ ոլորտի գրեթե բոլոր ներկայացուցիչները կողմնակից էին եւ այդ մասին բազմիցս բարձրաձայնել են, որ կոշտ լոքդաուն լինի, փակվեն բոլոր օբյեկտները, սակայն միայն այն դեպքում, երբ նաեւ պետությունն իր անելիքները կաներ այնպես, ինչպես անհրաժեշտ էր։ Տուրիստական սպառումը ամբողջությամբ տանուլ է տրված, այստեղ մենք կարող ենք խոսել մոտ 400 միլիոն դոլարի կորուստի մասին, իսկ միջոցառումների կազմակերպման ոլորտը, որը շատ սեզոնային աշխատանք է իրենից ներկայացնում մայիսից մինչև սեպտեմբեր ամբողջությամբ չեղարկված է այս պահին եւ սա մոտավորապես 300 միլիոն դոլարի կորուստ է, մոտ 28 մասնագիտություն։ Փաստացի կորուստների մասին թե խոսում մենք խոսում ենք մոտավոր կորցված հնարավորություն։ Չէ, մենք խոսում ենք կորցված շրջանառության մասին։ Այստեղից պետք է գույքագրման արդյունքում հասկանալ ինչ մաս է կազմում, ինչ մասնաբաժին է կազմում կորցրած եկամուտները։ Այդ եկամուտները մենք փորձելու ենք ինստիտուցիոնալ կարգով փորձել պետության հետ հասկանալ, թե ինչ փոխհատուցման ճանապարհներ գոյություն ունեն, որովհետև պետության որոշմամբ է, որ այս բիզնեսմենները փակեն, մենք տրամաբանություն չենք տեսնում դրանց շարունակման մեջ, հուսով ենք ազգային ժողովում կկազմի հանձնաժողով, որը կհետաքննի այս գործողությունների հերթականությունը եւ տրամաբանությունը եւ փաստարկված լինելը եւ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի հետ մեկտեղ մենք մեր իրավաբանների հետ կհասկանանք, թե ինչ գործողություններ կարող ենք անել, որպեսզի կրկնում եմ ինստիտուցիոնալ եւ օրինական ճանապարհով հասկանալ փոխհատուցումների չափը։ Եկեք ռացիոնալ դաշտում գտնենք, փորձենք դասեր քաղել։ Հայաստանը գնաց ոչ կոպիտ լոկդաունի, կոշտ լոկդաունի ճանապարհով, ոչ էլ առողջապահական զուտ խնդիրները լուծելու ճանապարհով։ Մենք գնացինք խառնված ճանապարհով եւ ունեցանք երկակի կորուստներ, եւ առողջապահական մեծ կորուստներ, եւ տնտեսական մեծ կորուստներ։ Սա լավ դաս պիտի լինի եւ ցավոք սրտի ես չեմ տեսնում, որ մենք այստեղից դաս ենք քաղում։ Դատելով երեկվա պարետատան եւ կառավարության հայտարարություններից ես եզրակացության եկա, որ Հայաստանը աշխարհում միակ պետությունն է, որը դիմակներով կարողանում է հաղթահարել COVID-19 կոչված հիվանդությունը։ Սա բնական է, որ մի քիչ ծիծաղելու է, եւ ես վստահ եմ, որ սա առողջապահության նախարարի հերթական անհեթեթ պնդումներից մեկն է, որը սխալ եւ թերի ինֆորմացիա է տալիս կառավարությանը եւ վարչապետին, եւ պարզ է, չէ, որ անհնարին է դիմակներով հաղթահարել, մանավանդ եւ որ դիմակների կրելը վերաբերում է Երևան քաղաքի կենտրոնին, այլ ոչ թե ամբողջ հանրապետությանը։ Եկեք ես ձեզ հրավիրում եմ մեր բակ, երեկոյան շրջենք նաև հարակից բակերով, կարող ենք քշել հանրապետության մոտակա կենտրոններից մեկը եւ տեսնել, որ այս հիվանդությունը տրված է ինքն իրեն եւ առողջապահության նախարարը ինքն իրեն երևի հույս է տալիս, որ այս դիմակների գեր այսպես ուրճացված ֆիքսումով դիմակների վրա նա հաղթահարում է այս արհավիրքը, այնինչ նա
պարզապես տանուլ է տվել առողջապահական ոլորտի դաշտը։ Բարսեղյանը մատնանշում է երկու պետությունների՝ Բելարուսի եւ Շվեդիայի օրինակները, ներկայացնելով թե ինչպես այս պետություններում տնտեսության տոտալ փակման խնդիր չդրվեց եւ ինչպես այդ երկրներում կարողացան մեղմել նաեւ առողջապահական իրավիճակը։ Մեզ մոտ սակայն ոլորտը միայնակ է։ Գոնե դա են փաստում այստեղ ներգրավված ու զբաղվածություն ունեցող կազմակերպություններն ու անհատները։ Մեր բնակավարում կան բազմաթիվ ինքնազբաղվածներ, դրանք են DJ-ները, տարատեսակ այլ ծառայություն վարողները, հա, երաժիշտները, երգիչները եւ այս մարդիկ նույնպես ամբողջությամբ մատնված են պարապորտի։ Այո, ինքնազբաղվածները շատ են, այդ բոլոր ինքնազբաղվածները ես մի քանի անգամ կրկնել եմ իրենց գործունեությունը, նրանց մեջ կան մարդիկ, ովքեր այսօր արդեն շատերը կապնվել են, փորձում են իրենց վնասները ինձ նկարագրել, որպեսզի գույքագրման մասում իրենք էլ եւս մասնակցեն։ Եվ իրականում իրավիճակը շատ ծանր է։ Բոլոր այդ մարդիկ գոյատևում են դեռ իրենց որոշ խնայողություններով։ Մեր պահանջը այն է, որ օգոստոս ամսից անպայման բացվի տնտեսությունը, որովհետև տնտեսական ճգնաժամը արդեն թակում է հանրապետության տնտեսության դուռը։ Կոչ եմ անում հանրապետության կառավարության տնտեսական բլոկի բոլոր ներկայացուցիչներին, փոխվարչապետ Տիգրան Ավինյանին, փոխվարչապետ Մհեր Գրիգորյանին, էկոնոմիկայի նախարար Տիգրան Խաչատրյանին ավելի գործունյա մասնակցություն ունենալ տնտեսական կյանքին եւ կոչ եմ անում իրենց, քանի որ գիտեմ, որ իրենց պրոֆեսիոնալ մակարդակը թույլ է տալիս դա կատարել, անցնել տնտեսական խնդիրների քննարկմանը, այլ ոչ թե դիմակի կրելու 2 ամիս տևող այս քննարկումներին, որից ազգաբնակչությունը եւ բիզնեսը բավականաչափ հասցրել է հոգնել։ Մենք պահանջում ենք պետական բոլոր այրերից, որոնք զբաղված են այս խնդրով, միակ պայմանը, որը մեզ թույլ կտա հասկանալ մեր գործողությունների տրամաբանությունը, դա որոշակիությունն է, դա հստակությունն է եւ մենք պիտի հասկանանք, թե երբ է ազատականացվելու տնտեսությունը։ Եվ ես մեկ անգամ եւս կոչ եմ անում վաղնիվետ հավաքվել կառավարության նիստի եւ տրամաբանված եւ ճիշտ որոշում կայացնել ազատականացնելով տնտեսությունը։ Կառավարությունը լուր լսում է եւ որևէ քայլ չի ձեռնարկում։ Իհարկե դժվար է ասել, որ կառավարությունում չեն հասկանում, թե իրականում ինչի մասին են խոսում ցուցարարները։ Իսկ վերջիններս փաստում են, որ իրենք մնացել են մեն-մենակ իրենց խնդիրների հետ։ Ոմանք իհարկե փորձում են այլընտրանքային բիզնես գործունեություն սկսել, ոմանք էլ փորձում են իրենց եղած բիզնեսը վերաձևակերպել գոնե սոցիալական խնդիրների որոշ մասը հոգալու համար եւ համապատասխան նոր ստեղծված իրողություններին։ Սակայն ակնհայտ է, որ ոլորտը դեռ երկար ժամանակ կենդանության նշաններ ցույց չի տա, նույնիսկ եթե այսօր արդեն թույլատրվի պաշտոնապես տարեդարձ նշել։ Սակայն մինչև ոլորտի պաշտոնական բացումը բոլորը ստիպված են ապրել վախի մեջ։ Սեփական ջանքերով միջոցառումներ կազմակերպողներն ապրում են այն վախի մեջ, որ հանկարծ իրենց կազմակերպած միջոցառումից լուսանկարները չարտահոսեն եւ չհայտնվեն Հայաստանի թիվ 1 Facebook-յան օգտահաշվի պատին, իսկ միջոցառումներ կազմակերպողները, որ հանկարծ չպիտակավորվեն։ Իդեպ պիտակավորվելու մասին, հայաստանյան շոու բիզնեսի ամենահայտնի աստղերից մեկը, երբ հրաժարվում էր մեզ հարցազրույց տալուց, մի շատ հետաքրքիր մեջբերում արեց։ Նա ասաց, ավելի լավ է սոված մեռնեմ, քան քֆուրով կշտանամ։ Ամենակարևոր ու ամենամեծ վախը, որ կա, որ համավարակը կարող են տարածել, այդ վախը արդեն գնացել է երկրորդ, երրորդ, չգիտեմ որերորդ պլան եւ այլևս ակտուալ չի որպես վախի թեմա։ Եվ առաջին պլանը մղվել այն վախը, որ քեզ կարող են ուղղակի օրենքով արգելել կամ ինչ-որ տուժերի ենթարկել։ Արմենուհի Հարությունյանը 10 տարուց ավել է համահիմնադրել եւ ղեկավարում է Mod Events հայ-ֆրանսիական կազմակերպությունը։ Ասում է, որ նույնիսկ եթե առաջիկայում արգելքը ոլորտի վրա վերացվի, միևնույն է տարին կորցրին։ Միջոցառումների կազմակերպման ոլորտը, ինչպես նաև туриզմի ոլորտը, ինչ եմ туриզմի ոլորտի մասին խոսում, որովհետև անմիջապես նաև туриզմի ոլորտով եմ զբաղվում։ Երևի թե այսօրվա դրությամբ տնտեսության մեջ ամենախոցելի ոլորտներից են, որոնք գրեթե զրոյական վիճակում են հայտնված, եթե չասեմ, որ վնասով են արդեն սկսում կազմակերպությունները աշխատել, վաղուց էին արդեն վնասով աշխատում։
Ակնկալիքները մարտ ամսին այդքան էլ մեծ չէին, որովհետև որոշակի վերլուծություններով եւ ակնկալիքներով մենք սպասում էինք, որ տարին կորցրած է լինելու։ Իհարկե մեծ հույս ունեինք, որ աշնանը դեռևս կունենանք ինչ-որ միջոցառումներ, բայց իմ գնահատականներով հազիվ թե եթե լինեն էլ դրանք բավականին սահմանափակ միջոցառումներ կլինեն, թե թվի առումով եւ թե իրենց ֆինանսական եկամտաբերության եւ մասշտաբայնության առումով։ Հաշվել ենք կազմակերպության կրած վնասները, հատկապես վերջին ժամանակահատվածում, երբ դրա մասին սկսեցին ավելի շատ խոսել։ Ֆինանսական վնասի մասին չեմ խոսի այս պահին, բավականին լուրջ ֆինանսական վնաս է կրել կազմակերպությունը, թե չեղարկված միջոցառումների պատճառով կորցված, թե նաև այն ծախսերի պատճառով պարտադրված, որոնք կազմակերպությունը ամեն ամիս ստիպված է անել, այդ թվում նաև աշխատակիցներին որոշակիորեն պահել մարդկային ռեսուրսը չկորցնելու պատճառով։ Իսկ քանակի առումով կարող եմ ասել, որ 60-ից ավել միջոցառումների չեղարկում է եղել են միջոցառումներ, որ ընդհանրապես չեղարկվել են, եղել են միջոցառումներ, որոնք տեղափոխվել են հաջորդ տարի։ Իրավիճակն այնուհանդերձ միայն մեր երկրում չէ ծանր։ Որոշակի սահմանափակումներով արդեն միջոցառումներ իրականացվում են Ռուսաստանում եւ Փառք Աստծո, որ իրականացվում են Ռուսաստանում, որովհետեւ դա որոշակիորեն նաեւ օգնություն է մեր կազմակերպությանը, գոնե Ռուսաստանի գրասենյակը եւ Ռուսաստանի ոլորտն է աշխատում, туриզմին վերաբերող եմ ասում եւ որոշակի տեղաշարժեր կան նաև Ֆրանսիայում եւ Եվրոպայում եւ այլ երկրներում, որտեղ այս բային միջոցառումների կազմակերպման հնարավորություն մենք ունենք կամ ռիքվեստներ ունենք միջոցառումներ կազմակերպելու, սակայն եկեք այս պահին ավելի ռեալ գնահատենք իրավիճակը եւ հասկանանք, որ անգամ այդ երկրներում, որտեղ գրեթե բոլոր արգելքները հանված են, ես Ֆրանսիայի մասին չեմ խոսում, այնտեղ սահմանափակումները շատ ավելի են, արգելքները հանված են, միևնույն է միջոցառումների կազմակերպման ոլորտը դեռևս չի կարողանում քայլել առաջ, կամ քայլում է առաջ շատ դանդաղ քայլերով։ Արմենուհին նշում է, որ մարդիկ այնուամենայնիվ շարունակում են իրականացնել միջոցառումներ թաքուն, վախի մթնոլորտում, հիմնականում բակերում, որովհետև դեռևս ոչ ոք չի արգելել ամուսնանալ, երեխա կամ տարեդարձ ունենալ։ Իրենք իհարկե փորձում են նաև այլընտրանքային տարբերակներ առաջարկել։ Խնդիրը համաշխարհային բնույթի խնդիր է ու մենք բոլորս հայտնվել ենք նույն տաշտակում։ Բայց միգուցե նաև սա մի հատ շատ հետաքրքիր հնարավորություն է, շանս է, որպեսզի նույն միջոցառումների կազմակերպման ոլորտը, նույն туриզմի ոլորտը, նույն մյուս ոլորտները, որոնք այսօր տուժել են կամ որոշակի չափով վերադասավորվելու ոնց որ կարիք ունեն, մի փոքր այլ տեսանկյունից նայեն այս ամեն ինչին եւ out of box մտածեն, որովհետև վերջը սա նաև հնարավորություն է նոր գործիքներ բերել դեպի այս ոլորտներ։ Մենք սկսել ենք այլընտրանքային ճանապարհներ գտնել միջոցառումների կազմակերպման եւ փորձում ենք մեր միջոցառումները տանել առցանցարդակ։ Հույս ունեմ, որ սա շատ երկար չի տևի, հույս ունեմ, որ այս գործիքը այսուհետև չի մտնի մեր կյանք որպես միջոցառումների կազմակերպիչ եւ մենք երկար չենք օգտվի դրանից, իսկ ինչ վերաբերում է մասսայական կամ բաց միջոցառումներին, չեմ կարող ասել, թե երբ է այդ վերջնաժամկետը։ Կարծում եմ, որ խելամտության սահմաններում որոշակի արգելափակումներով հնարավոր է նաև այս ոլորտը բացել, որովհետև դրա անհրաժեշտությունը կա, դրա անհրաժեշտությունը առկա է, միևնույն է միջոցառումներ լինում են, միևնույն է միջոցառումները ծածուկ են լինում եւ միևնույն է կամ դրա մասին գիտեն կամ չգիտեն չեմ կարող ասել ու այս շարժումը անհնար է զսպել այլևս։ Որքանով հնարավոր կլինի դրսի միջոցառումներով կամ այլընտրանքային առաջարկներով փրկել ոլորտը, դժվար է ասել։ Ոլորտը փրկելու հարցում չի օգնել նաև պետական աջակցությունը։ Աջակցություն ստացել է կազմակերպությունը, աջակցություն են ստացել եւ туриզմի ոլորտի կազմակերպությունը եւ միջոցառումների կազմակերպումով զբաղվող կազմակերպությունը։ Երկրորդ փուլի մեջ միջոցառումներով զբաղվող կազմակերպությունը չգիտես ինչու դուրս էր մնացել այդ ցանկից, քանի որ տրամաբանորեն չեմ հասկանում ինչ սկզբունքով են տալիս աջակցությունը, նաև չհասկացա ինչ սկզբունքով կազմակերպությունը դուրս մնաց։ Իհարկե դրանք սիմվոլիկ աջակցություններ են,
եւ չեմ կարծում, որ դրանք ինչ որ ձևով կարող են ազդել մարդկային ռեսուրսը պահելու եւ չկորցնելու վրա։ Ամեն դեպքում կազմակերպությունները իր սեփական ջանքերն են ներդնում եւ փորձում է եւ հոգեբանորեն եւ մարդկային առումով եւ նույնիսկ ֆինանսական առումով պահել այն ինչը ունի, որովհետեւ մենք հույս ունենք, որ հետագայում մենք այդ ռեսուրսի հիման վրա ենք նորից այսպես համբարձվելու, նորից շարունակելու մեր աշխատանքը։ Արթուր Սարգսյանը եւ նրա շրջապատում բազում անձինք, որ միջոցառումների կազմակերպման ոլորտում էին աշխատում, աջակցություն չեն ստացել։ 5 ամսվա պարապուրտն էլ շատերի մոտ է վրդովմունք առաջացնում։ Կարող եմ իմ մասին ասել, որ ընդհանրապես ոչ մի աջակցություն չեմ ստացել, կան մարդիկ, որոնք ստացել են ինչ որ կետերով անցել են այդ աջակցության եւ ստացել են, բայց իմ լսելով, զրուցելով մարդկանց հետ մեր ոլորտի շոու բիզնեսի բավականին մեծ քանակի մարդիկ կան, որոնք չեն ստացել այդ աջակցությունը։ Ընդդուք եթե ստացել են, դա շատ չնչին գումար է, բոլորս էլ հասկանում ենք, որ ասենք, չգիտեմ, 26000 կամ 68000-ը 5 ամսվա մեջ դա մի քիչ աբսուրդային գումար է։ Դրա համար նորից եմ ասում, եթե թողեն աշխատենք, եթե թողեն շնչի այդ ոլորտը, միգուցե եւ մարդկանց մոտ այդքան չլինի այդ վրդովմունքը, բայց ես ոնց հասկանում եմ, քանի գնում է ամեն ամիս, երկարացնում են, միշտ մեր ժամանակն ու կյանքի վերումով կազմակերպել ենք շատ լավ բաներ, հաճելի, չգիտեմ, լավ միջոցառումներ, ուրախ բոլորի համար, կապ չունի, դա լինի մասսայական միջոցառում, դա լինի հրապարակներում, դա լինի բացօթյա, փակ, կապ չունի, մենք միշտ արել ենք լավ բան, ըստ ինձ, դրա համար այդ պահանջը մինչև հիմա էլ կա։ Ինձ թվում է, եթե սեն շարունակվի, մենք կսկսենք կազմակերպել արդեն ինչ-որ ուրիշ միջոցառումներ, վատ միջոցառումներ կսկսենք կազմակերպել, եթե բոլորս հավաքվենք իրար գլուխ։ Այնուհանդերձ հասարակությունը դեռևս ուրախ միջոցառումների կարիք ունի։ Արթուրին ու նրա բազմաթիվ գոլեգաների զանգում ու հետաքրքրվում են, թե երբ վերջապես հնարավոր կլինի ռեստորանում ոչ միայն ճաշել, այլ նաև կազմակերպել միջոցառում։ Բայց ոլորտում քաոս է, անհստակություն, իսկ վերականգնվելու հեռանկարները աղոտ։ Այդ ոլորտը մի քիչ բառերով ասեմ, այնքան են սպանել, որ հետագան արդեն մենք սկսում ենք չպատկերացնել, թե ոնց է լինելու։ Շատ դժվար է վերականգնել ինչ-որ մի բան, որը վերջնականապես, ասենք, ոչնչանում է։ Մի քիչ շատ դժվար է լինելու վերականգնել, դրա համար այդ մտավախությունն էլ կա ու ես չգիտեմ կառավարությունը ինչ քայլեր կանի, որ գոնե այդ ոլորտը, որտեղ դա արդեն մեզանից էլ չի կախված։ Դա կախված է նաև բնականաբար կառավարության որոշումներից կամ ինչ-որ ընդհանուր հայտարարի գալուց կամ միգուցե ինչ-որ հատուցումից, որ հատուցեն, եթե այսքան ժամանակ մարդիկ չեն աշխատել, միգուցե դրանով կարողանան ինչ-որ ձևով օգնել այդ ոլորտին։ Արթուրի պնդմամբ ստեղծված իրավիճակից տուժում է ոչ միայն ոլորտը, այլ նաև կառավարությունը։ Չէ, որ ոլորտում ներգրավված անձինք եւ կազմակերպությունները նաև հարկատուներ են։ Այս տեսանկյունից իհարկե բոլորս ենք հայտնվել կորուստների մեջ, ու ժամանակն է արդեն հասկանալ, թե յուրաքանչյուրիս, թե ոլորտային կորսված հնարավորությունները։ Կորսված հնարավորությունները տնտեսագիտությունում ամենաբարդ հաշվարկվող ֆինանսական կորուստներն են համարվում։ Նույնքան էլ բարդ է այսօր հասկանալը, թե միջոցառումների կազմակերպման ոլորտը օրական որքան փող է կորցնում։ Նշենք միայն, որ այս ոլորտը տարեկան կտրվածքով մի քանի 100 միլիոն դոլար փող է գեներացնում։ Նաև դժվար է հասկանալ, թե ինչ կարող ես անել, երբ նոր մասնագիտություն ձեռք բերելու համար տարիքն ու մասնագիտական կարողություններն այլևս այն չեն, բայց ամեն դեպքում եւ բոլորին դեռևս փող պետք է։ Ինչ կարող ես անել, ինչպես ասում են, եղունգ ունես գլուխդ քորիր։ Հրանտ Ասլանյանը, որ ավելի հայտնի է որպես DJ Sonys, կյանքում արդեն երկրորդ անգամ ստիպված է փոխել մասնագիտությունը։ Այս պայդրությամբ, քանի որ ես անում եմ հետևություններ եւ նայում եմ ինտերնետում ինչով են կոպիտ ասած մարդիկ զբաղվում, ավելի շատ on-line տիրույթում դա կլինի ավելի քան արդիական իմ դեպքում, որովհետեւ
ու գիտեք ինչ, ասեք, եթե տարիները ի վեր դուք աշխատում եք ու կոպիտ ասած, այսպես ժամից ժամ չեք աշխատում օֆիսում, բնականաբար իհարկե դա կարող է շատ դժվար լինել, շատ երկար ժամանակ ձեզ համար։ Այսօր ավելի շատ ես ինձ տեսնում եմ միգուցե օնլայն տիրույթ։ Կոնսերվատորիայի շրջանավարտ Ալտահարը 19 տարի աշխատելով տարբեր նվագախմբերի հետ որոշեց փոխել կամ իր խոսքով ասած ընդարձակել երաժշտական գործունեությունը ու վերջին 7 տարիների ընթացքում սկսեց զբաղվել դիջեյինգով։ 5 ամիս է զբաղվում է ինչով կարողանում է։ Շատ չեմ ուզում մանրանալ, որովհետև դրա իմաստը չեմ գտնում, պարզապես զբաղվել եմ նրանով, ինչով հնարավոր է եղել զբաղվել։ Մասնագիտություն փոխելու կամ գոնե որևէ բանով զբաղվելու ու գումար վաստակելու կարիք ունեն շատերն այս ոլորտում։ Վերաբերում է այս վերջին 5 ամսվա մեր դադարին, բնականաբար դա գաղտնիք չէ, որ բոլորի համար եղավ շատ բացասական փորձ, ասած ասեմ։ Եվ բացի այն, որ մենք չունեցանք ուղղակի փաստացի աշխատանքային առաջընթաց, եսի նկատի ունեմ ինչու՞ չէ նաև պրոֆեսիոնալ առումով ենք ապրեցինք հետընթաց։ Նաև շատ ուժգին հարված ստացանք ֆինանսական։ Կարող եմ ուղղակի նշել, որ շատ երաժիշտներ, որոնց հետ ես շփվել եմ եւ շփվում եմ, այսինքն լինի դա գործիք նվագող, լինի դա երգիչ, երգչի կամ դիջեյ, շատերը ունեին եւ ունեն զուտ ֆինանսական պարտավորություններ բանկերի հետ կապված եւ բնականաբար ինքներդ լավ գիտակցում եք, որ այդ ամենը պահանջում է ուղղակի շարունակական աշխատանք։ Լուսանկարիչ Արթուր Գևորգյանը վախենում է կորուստները թվերի վերածել, պատճառները հասկանալի են։ Վախենում եմ այդ ամեն ինչը թվերի վերածեմ, որովհետև ահռելի մեծ թվերի մասին է խոսքը գնում։ Լուսանկարչության գծով կարելի ասել 97%-ով ամեն ինչը կանգնել է, ամեն ինչը սառել է, բոլորը կապնվում են, այսինքն երբ որ արդեն մոտ մի 10-15 օր 20 օր մնացել միջոցառմանը, բոլորը կապնվում են, ասում են, որ մենք ուզում ենք եւս մի ամսով տեղափոխենք, այսինքն sense անընդհատ տեղափոխումներ են լինում մի այս օգոստոս ամսից դեպի սեպտեմբեր, սեպտեմբերից դեպի հոկտեմբեր, որ գոնե այս ամեն ինչը թեթևանա, կարողանա ինչ-որ փոքրիկ բաներ կազմակերպել։ Այս պայդրությամբ մի քանի նկարանում ունեցել եմ, այսինքն այս օգոստոսին պլանավորվում է մի քանի նկարահանում, բայց շատ փոքր, այսինքն կարելի ասել ընդհանրապես ֆոտոսեսիաների մակարդակով պետք է արվի, այսինքն եթե հարսանիք է, մոտավորապես մի 10%-ն է, հա, նկարարման 10%-ն ենք իրականացնելու։ Արթուրը արտակարգ դրություն հայտարարելու առաջին 2 ամիսներին ակտիվորեն ներկայացնում էր խնդիրը իր Facebook-յան էջում։ Ասում է, որ ասածների 60%-ը կատարվել է, բայց մի ամիս ուշացումով։ Արդյունքում տարին համարում է կորցրած, բայց հույսն էլի չի կորցնում։ Հին մտքերը վերջապես կարողացել է նախագծի վերածել։ Խոսքը գնում է սուրճի մասնագիտացված խանութ սրճարանի մասին, եւ քանի որ բոլոր ֆինանսները կանգնած էր, հա, մտածեցինք crowdfunding-ի միջոցով անենք, նախապես սուրճը վաճառելով ու մեր հաջողության 20%-ը արդեն երեկվա դրությամբ իրականացրեցինք, հուսամ, որ մոտակա մի ամսում կունենանք 100%-անոց արդյունք եւ նոյեմբեր ամսին կբացենք մեր նոր սրճարանը։ Կնոջ հետ հիմնած ռեստորանն էլ Eat and Fit-ը կարծես սկսել է գլուխը բարձրացնել խնդիրներից։ Դե ոլորտն ազատականացվել է ու հույս ունի, որ հաջորդ տարի գոնե կկարողանա վերականգնել այս տարի բաց թողածը։ Հուսանք, որ այս ամեն ինչը գոնե այս տարով կավարտի, որտեղ շատ մեծ պլաններ կան մյուս տարվա համար, կարծում եմ, որ այն մարդիկ, ովքեր որ չեն հասցրել այս տարի ինչ-որ մի բան կազմակերպել, մյուս տարի է տեղափոխվելու ու բոլորս, ովքեր որ անգործ ենք մնացել, կունենանք ոչ 2 անգամ, բայց գոնե 1.5 անգամ շատ աշխատանք, որ գոնե այս 2020-ի տեղը տենց փակի, էլի։
Իհարկե համավարակը համաշխարհային երևույթ է եւ ամբողջ աշխարհում միջոցառումների կազմակերպման ոլորտին իհարկե լուրջ վնասներ է հասցրել։ Տարբեր պետությունների կառավարություններ տարբեր միջոցառումներ են ձեռնարկում այս ոլորտի փրկության համար, չէ՞ որ հենց այս ոլորտն է, որ աննկարագրելի եւ անմոռանալի հիշողություններ է պարգևում բոլորին։ Իսկ Հայաստանում ուրախանում են միայն ընտրյալները։ Դե գոնե միայն նրանց է թույլատրվում միջոցառումներ կազմակերպել։ Իսկ ահա հասարակ մահկանացուները ստիպված են ապրել վախի մեջ եւ մի քանի հոգով նշել իրենց կարևոր իրադարձությունները։ Անհրաժեշտ է արդյոք միջոցառումներ ձեռնարկել վարակի տարածումը կանխարգելելու համար։ Իհարկե այո, բայց այստեղ ընտրողական մոտեցումը բոլորովին էլ չի օգնում վարակին կրելու հարցում։ Ավելին, ընտրողաբար ոլորտներ փակելը տանում է սոցիալական բունտի, չէ՞ որ մարդիկ դեռևս չեն տիրապետում օդով ապրելու նուրբ արվեստին։ Այո, միջոցառումների կազմակերպման ոլորտը բոլորովին էլ ամենակարևոր ոլորտը չէ մեր տնտեսության զարգացման տեսանկյունից, սակայն ամենաազդեցիկն է սոցիալական խնդիրները լուծելու հարցում, քանի որ այստեղ մեծ թվով ինքնազբաղվածներ եւ անհատներ են ներգրավված։ Արդյոք այս անձինք վաղը կկարողանան վերականգնել եկամուտների իրենց աղբյուրները։ Դժվար է ասել, որովհետև դժվար է հաշվարկել կորսված հնարավորությունները։ Սակայն դժվար չէ պնդել, որ այս անձինք հայտնվել են անորոշ եւ անկայուն վիճակում, այլ կերպ ասած առանց կանոնների մարտի են բռնվել իրենց սոցիալական խնդիրների աննշան աջակցության եւ փլուզված ոլորտի հետ։ Իսկ տնտեսությունը կանոններ է սիրում, որպեսզի մեզ ոչ թե գովազ ցույց տան, այլ իրական տնտեսական շարժ, նաև սեփական գրպանի պարունակության վրա։ Կհանդիպենք շուտով։